Համասկայինի լույսի տիտուն ջան ցուցասրահին կազմակերպած «Ես եմ ընտանուր խորակիրը» գրող խմբային ցուցահանդեսին մասնակիցները հայրենի երդասարտ արվեստագետներ են, որոնք ուկան Հայաստանի տարբեր մարզերեն և շրջաններեն։ Յուրաքանչյուր գեղանկարիչ ունի իր ոճն ու անհատականությունը, որոնք կցոլան անոնց գեղանկարներու մեջ, ուր պատկերված է հայրենի բնությունը, քյուղն ու բնակավայրը, ինչպես նաև ներքին հույզեր, երազներ, սպասումներ և մարդկային տարբեր ծանգություններ, միշտ պարուրված, համատրված և ներդաշնակ քույներով և քիծերով։ Համասկայինի լույսի տիտուն ջան ցուցասրահի վարչությունը հղացավ գեղեցիկ գաղապարը այս ցուցահանդեսին, որ նախապես 28 ապրիլ 2017-ին կազմակերպված էր Համասկայինի Հայաստանի գրասենյակին կողմէ 17 երիտասարդ արվեստագետներու մասնակցութեամբ։ Լիբանանի մեջ կազմակերպվող իր տարբերակով այս ցուցահանդեսը կհամախմբէ հայրենի 8 երիտասարդ արվեստագետներ, որոնց մէ երկուկը Արսեն Հարությունյան և Կայանե Ավետիսյան ժամանած են Լիբանան։ Երբ նոր սկսնակ նկարիչ ես, արվեստագետ ես, երբ այդպիսի ցուցահանդես է լինում, հա, ներկայանելու առավել ևս սփյուռքին, ավելի ես ոգևորվում, ուզում ես ավելի լավ մասնակցես, ավելի լավ ներկայանաս, որովհետև այսօր երևի սփյուռքը մի քիչ ավելի ուզում է տեղեկացված լինի հայրենիքում ստեղծագործող արվեստագետների հետ, ծանոթ լինի նրանց գործերին, ինչպես են անում, ինչպես են ստեղծագործում, այդքան է երևի։ Ցուցահանդեսը շատ լավ անցավ, արձագանքները շատ բուռն էին, ասեմ, որ գրեթե մեկ շաբաթից ավել ժողովուրդը այցելում էր, նայում էր, բուռն արձագանք ունեցավ Երևանի ցուցահանդեսը։ Հույսով եմ, որ ստեղի ցուցահանդեսը նույնպես կանցնի, ինչ որ Երևանին անցավ։ Առաջերտին շատ ուրախ եմ հրավերի համար, շուտվանց է ուզում Բեյրութը տնել, նա մանավանդ ծանոթանալ հայ համայնքի հետ, որտեղ լսեի, որ Բեյրութը հայ համայնքը շատ համախմբված է, երբ որ հրավերը ստացա ներկայանալ Բեյրութը հայության հիմնականներով, շատ ուրախացա։ Տպավորությունս այնպիսին էր, որ ինձ օտար չզգացի, հենց առաջի վայրը, որ հանդիպեցինք, Բուրջամուտն էր, որտեղ գրեթե բոլորը հայեր են, և լինում ես, ասենք, օտար երկրներում, այն զգացողություն են, տպավորություն են ունես, որ քիչ օտար ես մեջները, բայց երբ Բուրջամուտ իջանք, դիմավորեցին մեզ, այդպիսի զգացողություններ չունեցես, ոնց որ տանը լինեի, հայրենիքում լինեի։ Այսօր Վանաձայնում հարցազրույցի ժամանակ վերհիշեցի, երբ Հայաստանում Երևանում տեղի ունեցավ ԵՍՄ-ը ապրիլի 28-ին այս տարի, հիշեցի ոնց սկսվեց նախապատրաստական աշխատանքները ու ինչպես եղավ հրավերը։ Մեզ հարցրեցին, թե ինչ գործեր են ընտրված և ինչ սկզբունքով, ու այդ ժամանակ շատ տեղին հիշվեց խորագիրը, ԵՍՄ-ը, որը կարծես ինքնին թելադրում էր մարդու անհատական ինդիվիդուալ ներկայացումը, այսինքն չեղան արգելքներ նկարների ժանրային առումով և մոտեցման, որովհետև ԵՍՄ-ը դա այն եզակի խորագիրն է, որը հնարավորություն է տալիս ներկայանալ այնպես, ինչպես կաս, այսինքն ամեն մարդ ներկայացրեց իր անձը, իր աշխատանքները և եզակի լայն խորագրերից մեկը, կարծում եմ։ Հայաստանում ԵՍՄ-ը շատ լավ արձագանք ունեցավ, շատ երկար դեռ խոսվում էր ԵՍՄ-ի մասին և շատ ոգևորված մենք եկել ենք այստեղ և հույս ունենք, որ արձագանքները նմանատիպ կլինեն նաև այստեղ։ Շատ անսպասելի էր, բայց շատ ոգևորիչ, անկեղծ, շատ անբացատրելի զգացողություններ էր հրավերի հետ կապված։ Այստեղ գալով անկեղծ ակնկալիքները մի փոքր այլ էին, մտածում էի, որ հայ համայնք այո կա, բայց մի փոքր ավելի քիչ, բայց երբ օդակայանից առաջին ժամանեցինք այստեղ Բուրջամուտ, հասկացանք, որ հայ համայնքը ուղղակի ահռելի է և այն զգացողությունը, որ շրջապատված ես հայերով, ուղղակի չի թողնում անհարմար կամ դիսկոմֆորտ զգալ։ Այստեղ կարծում եմ մեր ցուցահանդեսը, հա, ասեմ, որ Երևանում ԵՍՄ-ում ներգրաված էին 17 հոգի, ընտրվեցին լավագույնները,
թերևս եւ 8-ը տեղափոխվեցին Բեյրութ։ Կարծում եմ այստեղի արվեստասեր հասարակությանը դուր կգա մեր աշխատանքները։ Տպավորությունները անբացատրելի են, ուղղակի անկեղծ։ Անկեղծ անբացատրելի են, կատարվում է հայանպաստ, հայապահպան ահռելի գործունեություն, որը շատ տպավորիչ էր, շատ։ Վաղը երեկոյան Լուսի Տյուտյունչյան ցուցասրահի մեջ տեղի կունենա այս ցուցահանդեսին բացման հանդիսությունը հովանավորությամբ ներքին գործոստնախարարն ու հատմաշնուի։ Այս ցուցահանդեսը նպատակ ունի հայրենի երիտասարդ սերունդի լավագույն ներկայացուցիչներու այս խումբը ծանոթացնել լիբանանահայ գեղարվեստասեր հանրության։ Վստահաբար այս ցուցահանդեսը պիտի արձանագրի ակնկալված հաջողությունը, որովհետև հայրենի երիտասարդ արվեստագետներուն գործերը իսկապես հետաքրքրության արժանի գեղանկարներ ելնելու գողքին, նաև մեզ զիգը բերեն Հայաստանի բույրն ու համը։